Նիկոլ անդադ ինչ-որ խոսում է եռագլուխ հրեշների մասին, որ բոլորը քաղաքական դաշտում պատերազմ են, միայն ինքն է խաղաղություն, բայց ուզում եմ հիշեցնել, որ ընդամենը 3 օր առաջ Ադրբեջանի օմբուդսմենը Սաբինա Ալիևան դիմեց ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին, մի հատ sense մեծ տեքստ էր հրապարակել, որտեղ նկարագրում էր, թե ինչ ջարդեր են 18 թվականին իրականացրել հայերը ադրբեջանցիների հանդեպ եւ պահանջում է ՄԱԿ-ից մարտի 31-ը հռչակել, ճանաչել որպես ադրբեջանցիների դեմ հայերի կողմից իրականացված ցեղասպանության օր։ Մի քանի օր առաջ Բաքվում Հեյդար Ալիևը կազմակերպում է Խոջալույին, նվիրված մի մեծ համաժողով եւ նորից դիմում է միջազգային հանրությանը եւ նորից պահանջում է իրավական գնահատական տալ եւ ցեղասպանություն ճանաչել Խոջալուն։ Էսա խաղաղությունը, երբ որ քո խաղաղ պարտնյորը, որին դու համարում ես խաղաղություն քո հետ կնքող պարտնյոր, քեզ ասում է ցեղասպան, քեզ ասում է ռազմական հանցագործ եւ մի բան էլ Ալիևը վրադիր ասում է, որ այժմ Ադրբեջանի օրակարգում մեծ վերադարձ ծրագիրն է, որտեվ այս ռեգիոնում Հայաստան չի եղել, դա Ադրբեջանի տարածքն է եւ այդ տարածքը լինելու է Ադրբեջանին։ Հիմա հարց, այդ ով է պատերազմի հրահրողը, ով է պատերազմի կուսակցությունը իրականում եւ ում գոյությունն է անընդհատ սպառնում պատերազմով։